Կադրային փոփոխություններ են սպասվում, նախագծից հատկապես երևում է, հա, բարեկային ոստիկանություն է ստեղծվելու նոր կադրերով։ Սպասենք կադրային ջարդի, քանի որ մեծ մասամբ իրավապաշտպաններն են ասում, ներկայիս ոստիկանների մեծ մասը չեն համապատասխանում այն չափանիշներին, որոնք նշված են հենց նախագծում։ Եկեք մի քիչ առաջ չգնենք, մենք այս process-ը շատ սահունա լինելու եւ մաքսիմալ արվելու ամեն ինչ, որ այն կադրերը, ովքեր այսօր աշխատում են ծառայություններում, դրանք մնան եւ աշխատեն նոր ստեղծվող այս բարեկային ծառայությունում։ Նման ձեր ասած որակը ջարդ հասկացողություն չի լինելու, միանշանակ կարող եմ ձեզ ասել, բոլոր նրանք, ովքեր իրենց մասնագիտական հմտություններով կհամապատասխանեն եւ նոր ներկայացվող պահանջներին, նրանք բոլորը կմնան եւ կաշխատեն, անկախ նրանց ով լինելուց։ Ինչ վերաբերում է նրանց, ովքեր որ դուրս կմնան, հա, նրանք կտեղավորվեն ոստիկանության տարբեր այլ ծառայություններում եւ կշարունակեն իրենց ծառայությունը։ Այսինքն այդ բարձր չափանիշները, տենց տրամադրվածություն չկա։ Բարձր չափանիշները կոնկրետ բարեկային ծառայությանն են վերաբերելու։ Բարձր չափանիշներ, նոր չափանիշներ են, այո, վերաբերվել բարեկային ծառայությանը, ըստ դրա այսօր էլ ոստիկանության ծառայությունների ներկայացվող չափանիշները նվազ չեն եւ բավականին լուրջ են։ Անես չի որ հիմա նոր ինչ որ, բայց նոր ծառայություն ենք ստեղծում եւ բնականաբար նոր գործառույթներ պիտի կատարեն իրենց բնորոշ գործառույթներ եւ ըստ դրա չափանիշներն որոշվում։ Ոչ մի անգամ եմ խոսել ուժի անհամաչափ կիրառման մասին ոստիկանների կողմից նախկինում հավաքների ժամանակ նոր փոփոխություններով այդ ոստիկանները ինչպիսին պետք է լինի, հա, նոր ոստիկանի բնութագրիչը։ Ասեմ, երևի ստեղ սուբյեկտիվ գործոնը ավելի շատ է, քան օբյեկտիվ։ Օրենքները, այսօրվա մեր գործող օրենքները բոլորն էլ բավարարում են ոստիկանության կողմից օրենքների շրջանակներում, ով օրենսդրության շրջանակներում կատարեն իրենց սպարտականությունները հասարակական կարգի պահպանության, հա, ուղղությամբ, այդ թվում նաև զանգվածային միջոցառումները սպասարկելիս։ Եվ եթե ինչ-որ խախտումներ են եղել եւ նման բաներ են արձանագրվել, դա ավելի շատ եղել են սուբյեկտիվ բնույթի դրսևորումներ, քան օրենսդրության կամ ոստիկանության ծառայողների պատրաստականության բացը կամ անհամապատասխանելիությունը։ Պարոն Եսայան, շատ է խոսում ու քննարկումների տեղի հետվել ապառազմականացման հարցը, դա ի վերջո ի՞նչ է իրենց եղել։ Ապառազմականացման հարցը դուք նկատի ունեք ոստիկանության զորքերին վերաբերող, դա չի նշանակում իհարկե, որ ոստիկանության զորքեր դառնալ են քաղաքացիականներ, քաղաքացիական ծառայողներ։ Ուղղակի ոստիկանության զորքերը նոր նախագծով ազգային գվարդիա, հա, կոչվածները, իրենք զբաղվելու են ոստիկանության ավելի բնորոշ ֆունկցիաների իրականացմամբ, այսինքն հասարակական կարգի պահպանությամբ, կարևորագույն օբյեկտների պահպանությամբ, քան ինչ որ անում են այսօր մեր պետության սահմանների պաշտպանության, հա, գործընթացներ։ Բան եսան այդ ոստիկանության բաժանումներում դուք էլ ասացիք, այդ տեսախցիկներ, որ պետք է տեղադրվեին, այդ գործընթացը ինչ փուլում է, օրենք արդեն ուժի մեջ է, սակայն պետք է սարքերը պետք է գնել, որտեղ սկզնական շրջանում մի որոշ չափով ոստիկանության բաժանումներում պետք է դնել, ինչ գործընթացի մեջ է, եւ այստեղ է նշեցիք, որ դա կարեւոր է այսպես նաեւ վկաների հարցակնության մասով, ինչ կպատմեք, ինչ կա այդ մասով։ Մեր պիլոտային նախագծով մենք պիտի կառավարենք առաջի հերթին 10 ոստիկանության ստորաբաժանումներ, 10 ոստիկանության ստորաբաժանումները կառավարված են։ Հիմա ներքին իրավական ակտերի խնդիր կա, մենք շատ մոտ ժամանակներում դա կսկսի գործել արդեն այդ կարգը, այդ գործընթացը։ Իսկ ինչ վերաբերում է ֆինանսական կամ տեխնիկական խնդիրներին, նման խնդիրներ չկան, այդ բոլոր ստորաբաժանում կառավարված են դեռ ավելի շատ տեսախցիկներով, քան նախատեսված էր սկզբում, որովհետև ելնելով ծանրաբեռնվածությունից մենք նոր վերահաշվարկ արեցինք եւ ցանկ, որ օրինակ որտեղ որ նախատեսված էր 1 կամ 2 տեսախցիկ, դա չէր բավարարի այն
ծավալին այն ծանրաբեռնվածությանը եւ օրինակ բաժիններ կա որտեղ ավելացրեցինք 1-2 տեսախցիկ եւս։ Եվ այստեղ էլ անցած խոսվեց քրեական ենթամշակույթին հարող մարդկանց մասին։ Ուզում եմ հասկանալ, ոստիկանությունը ունի մոնիտորինգ, վերլուծություն Հայաստանում, որքան օրինակ այդ ենթամշակույթին հարող քաղաքացիներ կան, որոնք ոստիկանության դիտակետում են, թե այդպիսի տվյալներ չկա, եւ ինչպես են պայքարում նրանց։ Եթե չլիներ նման հաշվառում, մենք ոնց կարող ենք պայքարենք լիարժեք։ Իհարկե անպայման կա դրանք հատուկ օպերատիվ հաշվառումներ են եւ մեր աշխատանքները այդ ուղղությամբ կազմակերպելուց մենք հաշվի ենք առնում իհարկե այն քանակը եւ այն մարդկանց տեսակը, ում հետ որ մենք գործ ունենք այդ կոնտինգենտը։ Եվ ըստ դրա ընտրում ենք ձևերը եւ մեթոդները դրա դեմ պայքարելու։ Սակայն վերջի շրջանում շատ են քննադատում, որ կարծես թե դա սահմանափակվում է մարդկանց բռնել բաց թողելով։ Դե գիտեք ինչ, օրենքի գերակայության պայմաններում, հա, մենք իրավասու չենք անել այն, ինչ որ ուզում ենք։ Մենք աշխատում ենք եւ ստացված տեղեկությունները ստուգելու համար, օպերատիվ տեղեկություններ կամ քաղաքացիներից ստացված ազանգները ստուգելու մենք պարտավոր ենք արձագանքել եւ արձագանքում ենք։ Արդյունքում ի՞նչ է դուրս գալի, դա արդեն արդյունքում երևում է, եթե կարող է լինել, կարող ենք հայտնաբերել համապատասխան, հա, հանցանքի հանցագործության պատկանիշներ, եւ կարող են չլինել հանցագործության պատկանիշներ։ Մենք ուղղակի ստուգում ենք, մենք ստուգում ենք քաղաքացիներից ստացված ազանգերը եւ մեր օպերատիվ տեղեկությունը։ Օրինակ զենք կամ օրենքի ընդունումը կներես, օրենքի ընդունումը նրանց դեմ պայքար տանում են ոստիկանությունը, բայց արդյոք այս նոր օրենքը, որ ընդունվել է, ինչ լրացուցիչ գործառույթ է տվել ոստիկանությանը, որտեղ օրինակ ընդդիմությունը, որը դեմ էր, ասում են, որ չեն կարող, ինչպես պետք է բարձեն մարդը քրեական ենթամշակույթին է հարում, թե չի հարում։ Այս նոր ընդունված օրենքը ինչ նոր գործառույթ է։ Եմը դրացում էլ, հա, Արմեն Սարգսյանը ստորագրելիս մտահոգություն հայտնեց, որ չպետք է, որ պետք է հետևել, որ ճիշտ օգտագործվի պայքարը եւ այդտեղ չտանի, ինչպես կարծեք։ Մենք ունեցել ենք մասնագիտացված ստորաբաժանումներ կազմակերպված հանցավորության դեմ պայքարի եւ բավականին արդյունավետ են կատարել իրենց աշխատանքները։ Գիտեք ինչ, դա էլ մի պերիոդներ են եղել, երբ որ շատ լավ է կազմակերպվել, արդյունավետ է կազմակերպվել, եղել է որ ավելի ցույց երկրորդ պլան մղված է եղել դա այդ աշխատանքները, բայց դա աշխատանքներ տարվել են եւ նորից եմ ուզում կրկնեմ, դրա համար մենք ունեցել ենք նաեւ մասնագիտացված համապատասխան ստորաբաժան։ Չպետք է անհանգստանալ, որ այս օրենքը միայն կնպաստի, որպեսզի մեր աշխատանքները լինեն ավելի նպատակաուղված, լինեն օրենքի սահմաններում եւ ավելի արդյունավետ։ Եվ դուք դրա արդյունքները կտեսնեք, ես համոզված եմ։ Բայց այն շատ է խոսվում այն մասին, որ նախաքննությունը որոշ դեպքերում արդեն վերապահվելու է ոստիկանությանը, սա ի՞նչ է տալիս ձեզ վերջո եւ արդյոք լինում է գործառույթների դուբլյաժ քչական Չէ, կոռուպցիոն կոմիտեի շատ գործառույթներ չէ, այսինքն շատ մարմինների գործառույթներ տրվել են հակակոռուպցիոն կոմիտեին, որ նոր եք ստեղծվի։ Արդյոք դա էլ չի հարկավոր։ Եկեք հակակոռուպցիոն կոմիտեի մասին չխոսեմ, հա։ Ինչ վերաբերում է ոստիկանությանը օժտելու, հա, նախաքննության այդ կապված այդ գործառույթներով, ես բրիֆինգի հանդիպման ժամանակ էլ ասացի, որ մենք այսօր կատարում ենք այդ ուղությամբ, այսօր ոստիկանությունը երկու ուղությամբ աշխատում, այսինքն դա օպերատիվ հետախուզական գործունեությունն է եւ հետաքննություն։ Հետաքննությամբ ամրակացում ենք մենք ստացված տեղեկությունները եւ գիտեք, որ հետաքննության հետ կապված այսօր նոր օրենսդրությամբ սահմանված է, որ եւ սահմանադրությամբ այդ ինստիտուտը պիտի Հայաստանի Հանրապետություն չլինի։ Հետեւաբար մենք դա պիտի փոխարինվի մի նոր ինստիտուտով եւ մենք ողջունում ենք առաջարկությունը տվյալ
մեր բարեփոխումների ծրագրում, հա, ներկայացված ոստիկանությունում նախաքնության, ոստիկանության նախաքնության իրավունքով օշտելու մասին։ Դա դետեկտիվների ինստիտուտի մասն է խոսքը գնում, որտեղ որ պիտի համակցեն օպերատիվ եւ քնչական, հա, այդ ֆունկցիաները մի անձի, մի ծառայողի, որը կնպաստի հանցագործությունների ավելի արագ բացահայտմանը, ավելի լիարժեք ապացույցների ձեռքբերմանը եւ հավաքմանը, նաեւ տակ հետքերով հանցագործությունների բացահայտմանը։ Բան ես այն տևական ժամանակ եմ ունենք ոստիկանապետ եւ ունենք ԱԱԾ տնօրեն, պաշտոնակատարներ են, ընդդիմությունը ասում է, որ սա անորոշություն է ստեղծում այդ կառույցներում, ուժային կառույցներում, ինչ շշուկներ կան ոստիկանությունում, նոր ոստիկանապետի մասով, իհարկե վարչապետն է նշանակում, այլ ամեն դեպքում անորոշություն կա, թե չկա, եւ ինչ անուններ է շրջանառվում ոստիկանապետի։ Եկեք ես սովոր չեմ շշուկներով խոսել կամ շշուկներին լսել, բայց անորոշություն չկա ոստիկանությունում։ Ինչ անորոշություն կարող է լինել։ Ոստիկանությունը աշխատում է իր գործառույթները իրականացնում է բավականին լավ։ Եվ ոչ մի խնդիր եւ խնդրեմ չկա այսօր։ Եվս մեկ հարց, պարոն Եսայան, հայտնի դեպք Մահակով ու Հակագազով ոստիկանի կողմից քաղաքացի բնության ենթարկելու քրեական գործ հարուցվեց այդ մասով, հա, ներկայիս ոստիկանությունը ինչ է անում, որ նման դեպքերը բացառվեն։ Դե նոր ես մի քիչ առաջ ասացի, որ այդ կապված հարցականությունների հետ մենք կառավարում ենք համապատասխան աշխատասենյակներ, որպեսզի բացառենք նման երևույթները բռնության, գործադրման, խոշտանգումների։ Մենք հետևական աշխատանք ենք տանում այդ ուղղությամբ։ Եվ հիմնականում համագործակցելու հասարակության հետ եւ ավելի ուժեղացնելու, վստակեցնելու վերահսկողական մեր բոլոր միջոցառումները։ Դա բավական է, հա, տեսախցիկներ տեղադրելը ընդհանրապես, հա, կադրային փոփոխությունների անհրաժեշտություն չկա այդ դեպքում, հա։ Դե գիտեք, դուք մի քիչ ուրիշ ձև եք պատկերացնում կադրային փոփոխություններ, եթե մեր աշխատողները թույլ տան նման դրսևորումներ, բնական է, այդ ծառայողները չեն աշխատի համակարգում։ Նրանք տեղ չունեն նման ծառայողներ։ Իսկ նախորդ իմանալ, թե այս ծառայողը կարող է բռնություն ցուցաբերել, թե չէ, մենք այդ պայմաններն ենք վերացնում, որպեսզի նա կարողանար նման դրսևորումներ իրականացնել։ Եվ մենք պայքարում ենք եւ պատճառների, եւ պայմանների դեմ նման երևույթների։ Նախատեսվում է, որ ամբողջ երբ հանրապետության բաղադրիչները ներություն միջտում են պարզապես նախատեսվում է ամբողջ հանրապետության տարածքում այդ սարքերը տեղադրել, երբ ամբողջ Այո, միջով 2003 թիվը մենք 2023 թիվը մենք ավարտելու ենք այդ պրոյեկտը ամբողջ հանրապետությանը։ Մեկ է միշտ շտող ասացիք հանցագործների բացահայտման դետեկտիվի ինստիտուտ պիտի մտնի, ի՞նչ է դա, այսինքն դետեկտիվի մարդիկ անհատական դիմում են, այսինքն ինչ ու մենք ուզում ենք, դա ի՞նչ դա մի պաշտոնյանա, նա պաշտոնյանա, որը որ պիտի բացահայտի հանցագործությունները եւ զբաղված լինի դրանով, եւ ոչ միայն օպերատիվ հետախուզական միջոցառումների, հա, շնորհիվ, այլ նաեւ իրեն օշտված նաև նախաքանության միջոցով, նախաքանությամբ օշտված իր գործառույթների միջոցով։ Ինչով է տարբերվում օրինակ սովորական քննիչից կամ ոստիկանության։ Կլինիկ տեսնիկ։ Որտեղ մենք կինոներից ենք պատկերացնում դետեկտիվ, այսինքն եթե մարդիկ անհատական վարձում են, ինչու մեկին հետ։ Դրա մասին մյուս մեր հանդիպման ժամանակ ես ձեզ կասեմ։ Դա բարեփոխումներով է նախատեսված։ Այո, բարեփոխումներ ծրագրում։